Ժողովուրդ։ Ուրեմն հելեք։ Չես պատկերացնում բայց։ Ժողովուրդ։ Սաղդ ասում եմ։ Ոչ մի բան չարին։ Այն եղած մնացած երեխեքները, ովքեր որ մնացել էին ընդե մեծ մասին արդեն ոչնչացրել են։ Այն մնացած մասին գերի հնտարի արդեն չգիտենք մարդ մնացել է թե չի մնացել ողջ։ Այսօրվա դրությամբ այս պաշտպանության բանակի հրամանատարներին, որ մի ամիս առաջ ասում էինք մի բան արեք, մարդ ուղարկեք, այդ երեխեքին հանեք այդ տեղից, այդ երեխեքը մեղք են, այդ երեխեքը կոտորվելու են, թուրքերը վարյան չկա թողեն հանգիստ, մի բան կանեն։ Մինչև հիմա ոչ մի բան չարեցին, մինչև արդեն երեք այսօր վիդեոները թուրքերը կսեցին մեր երեխեքով։ Պաշտպանության նախարարություն, գնացեք հենց հիմա, ինչքան մարդ կա սաղդ, գնացեք ազգու տակով, գերդաստանով սաղդ հելեք, հենց հիմա գնացեք պնե, գնացեք գենշտաբ, պնեն նախարարին իր գենշտաբի հրամանատարի հետ, օրնիկի հետ, թո հենց հիմա անմիջապես բռնեք, բերեք ստե, թոգան պատասխանը տանք այն է նստե։ Մի քիչ առաջ մենք ամեն ինչ իշխոր ստե պետք էր, իշխոր մի հատ արել ենք, քայլեր արել ենք, բայց այս ստե հենց հիմա ժողովուրդ հելեք, սաղովի զանգեք, ով լսում է, ով տենում է, արագ տեմպո, առանց մի վարկյան հապաղելու երեխեքին, վարի տվին, սաղին, մնացածին էլ, այսօր մի բուրող են արդեն բերում երեխեքից, մարդ չի մնացել, երեք 11 հոգի երեխա են սպանել, ոչնչացրել, էդի հլը որ տենում ենք, ինչքան էլ կա որ չենք տեսել, ժողովուրդ ծավներ տանեմ, հենց հիմա հելեք ու գնացեք պնը, պնեն նախարարին, ուրդից ուզում ալնի գետնի տակից էլ լնի, քանդեք, հանեք էդ տրան, այն մյուսներին էլ ինքը եթե ասի, ես նոր եմ եկել, այն հնին բռնեք, բերեք, այս կարուճի ես օնիկին վեկալեք, այդ որ հրամաններ ատ ուստալի լոփո լոփո, հելեք արեք ստե, արա պատասխան տվեք, այ ուրոդն էր, մտել եք մկան ծակը 100 թումանով եք առ, արա այ կենթանին էր, արա այ բորենին էր, հելեք արեք ստե, արա այ ձեր վարչապետի հետ միասին, հելեք արեք պատասխան տվեք, արա այսօր արդեն 64 հոգի կեսը հող են, արա մի քանի ոսկոր, մի հատ տոբրակի մեջ մի հատ ընտամենը ոսկոր էր դրած, արա հելեք արեք էսը մի քանի օրից էդ էլ չեմ բերելու, արա մնալու ենք անգերեզման, արա գնացեք էդ ղախմի տուլեքին վեցեք բերեք, էլ ներող կլնեք, մայրեր, քույրեր, որ կֆուրեմանում էլ չեմ դիմանում, գնացեք էդ տականքներին բերեք ստե, թոգան կայնեն հենց ստե ու պատասխան տան, թոյթան հենց իրանք, իրանց երեխեքին տանեն, գցեն ընդ մերոնց տան մեզի, արա հելեք արեք ստայի համբալներ, ինչքան ուզում ա կակեբեով ընձի մեսեջ անեք, ինչ անեք, թե ես չեմ խելոք մնալու, դուք ինձի չեք կարա բերանը սպագեք, այ ուրոդն է, հելեք հենց հիմա արեք ստե, գնացեք էդ ժողովուրդ ցավները տանեմ, հելեք գնացեք հենց հիմա պնը, գնացեք գենշտապ, օնիկին վաղարշակին վերցեք, այն Փաշինյանը կգա, չի գա, դա արդեն ինքը գիտի, ես բեսամ գույնը գցած այս քանի օրա, ավելի ես գույնդ գցելու, արա առանց գերեզմանից մնալու, արա մեռնես գերեզմանից, քանդելու եմ տանեմ, կծեմ կենտանիների դեմայի համբալ, մեռար գալու եմ գերեզմանից, քանդեմ քեզի, հանեմ տանեմ, կծեմ խոզի կեր անեմ, այ ուրոդ, ոնց որ դու այսօր երեխեքին արեցիր, արա կենտանու կեր, արա հելեք հենց հիմա ժողովուրդ գնացեք, էլ համբերություն չկա, էլ հատավսակ, ոչ մի համբերություն չկա, մի ամսվա մեջ մի հատ սպեց խումչ ուղարկեցին, մի հատ հատուկ խումչ ուղարկեցին էդ երեխեքին հանելու, մինչև հիմա սպասում ենք, թե կարողա մեկնու մեկին հանեմ բերեմ, ոչ մի բան չեն արել, բացարձակ ոչ մի բան, լրիվ են որ ասում էի այսինքն անտերության են մատնե, էդ երեխեքը էդ մարդիկ իրանց կյանքը տվեցին, որ այսօր դառնան խոզի շակալի կեր, հասկացում եք ինչ եմ ասում, գնացեք, հենց հիմա գնացեք պնը, հենց հիմա գնացեք գեշտապ, այդ օնիկին ասեք, արա այդ որ ասում ես գերի չունես դու ուտե, որ դիակ չունես ուտե, արա բա ոնց էր են տոնոյանի զամ, ասում ես ունեմ ու առա կտամ, հենց քո տոնոյանի զամներ ասում, արա ունեմ ու առա կտամ, բա դու ոնց ես ասում այդ ֆուտ ցեն որ չունես, դուրս տեղ արա